Տպագիր և էլեկտրոնային թերթերի խմբագիրներն առաջարկում են կարգավորել առցանց լրատվամիջոցների գործունեությունը, փոփոխելով զանգվածային լրատվության միջոցների մասին օրենքի որոշ դրույթներ։ Նրանց կարծիքով հարկային մարմինները պետք է վերահսկեն առցանց լրատվամիջոցների գործունեությունը և գովազդային մուտքերի ցարկերի վճարումը։ Հակոբ Ավետիքյանի համոզմամբ չպետք է թույլ տալ, որ ոչ պրոֆեսիոնալ լրատվամիջոցները ստվերեն պրոֆեսիոնալներին։ Եթե մի խումբ, մի քանի լրատվամիջոցներ ուրեմն չեն ճշգրտում իրենց ունեցած տեղեկությունները և այդպես չեն մատուց, այսինքն պատասխանատու կեցված կդեպի հասարակությունը, հանրությունը չունեն, դա ազդում է ողջ լրատվական դաշտի վրա։ Եվ բոլորս ենք դուժում դրանից։ Սաթիկ Սերանյանի կարծիքով 2003 թվականին ընդունված ԶԼՄ մասին օրենքով անհնար է կարգավորել այժմյան իրավահարաբերությունները, որոնք բխում են օրեցօր զարգացող տեխնոլոգիական հնարավորություններից։ Նա առաջարկում է աշխատել հավասար պայմաններում։ Մենք ներքո ստորագրալները չպետք է հարկեր վճարենք, իսկ ամ պրոդուկտ ստեղծենք, աշխատակիցներ պահենք, խմբագրակազմ ունենանք, ամբողջը անենք, ինչ որ հայտնվեն, այսպես ասած, պորտաբույծներ դաշտում, և առանց բանի որևէ ջանք գործադրելու, կարողանան գողանալով և այլն ինչ որ ձևերով ինքնահաստատվել։ Խմբագիրները պնդում են, որ կայքերի տեսանելի հատվածում տեղադրվեն խմբագրությունների հասցեները, հեռախոսները, համարները, թողարկման պատասխանատուների, խմբագրակազմի տվյալները, ինչպես արվում է թերթերի դեպքում։ Տեղեկատվության անվտանգության մասնագետ Սամվել Մարտիրոսյանի կարծիքով նույնիսկ այդ փոփոխություններով ոլորտը կարգավորելը շատ բարդ կլինի։ Հայեր, որոնք կրասնադարում նստած, հայկական լրատվամիջոցներ են կեղծ սարքել և դրա գովազդի վրա փող են աշխատում, գողանալով ձեր նորմալ աշխատած այդ նյութերը, ոչ նույնիսկ վերնագիրներ են հանում փոխում, ստորագրությունն էլ հանում են, դնում են Facebook-ով, տարածում են սկանդալային վերնագրով։ Նրանց գտնել գրեթե անհնարին այն։ Անհասցե կայքերի հակամասնագիտական գործունեությունից ամենօր տուժող խմբագիրները պատրաստվում են ինտերնետային մամուլի առողջացման գործնական փուլ սկսել։ Լիաննա Ներսիսյան, Նարեկ Գալստյան, ԺԱՄ լրատվական։